Հաղորդակցության և ծրագրերի իրականացման փուլում PR-ը սերտ համագործակցում է ԶԼՄ-ների հետ, քանի որ դրանց միջոցով է հանրության հետ հաղորդակցությունն իրականացվում։ Այստեղ կարևոր է ընդգծել, որ շատերը հանրային կապեր ասելով հասկանում են միայն ԶԼՄ-ների հետ կապը, այնինչ դա գործունեության ընդամենը մի մասն է։ ԶԼՄ-ների միջոցով հնարավոր է դառնում երկխոսություն ապահովել կառույցի, կոնկրետ դեպքում պետական գերատեսչությունների և հանրության միջև, որի ընթացքում պարզ է դառնում, թե ինչ պահանջներ ունի հանրությունը, ինչ քայլեր ձեռնարկել վերջինիս գոհացնելու համար։ Սա բխում է թե հանրության և թե կառույցի շահերից։ Ներկայացնելով ճշմարիտ և ամբողջական տեղեկատվություն գործունեության ծրագրերի խնդիրների մասին, կարելի է խուսափել անցանկալի հեղինակությանը վնասող տեղեկատվությունից։ Այս դեպքում հանրությունը, որ միշտ այլընտրանք ունի, սկսում է վստահել։ Հաշվի առնելով այս ամենը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության աշխատակազմի նախաձեռնությամբ քարորյա դասընթաց կազմակերպեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական գերատեսչությունների հասարակայնության հետ կապերի պատասխանատուների ու զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների համար։ Գաղափարը ծնվել է վաղուց, քանի որ խնդիրը առկա էր, կարիքը նկատվում էր, և փորձում ենք ինչ-որ ձևով այդ խնդրին փորձել լուծում տալ, բնականաբար լուծումը վերջնականորեն չի տրվել, բայց մեկ օր պետք է սկսել մամուլի աշխատակիցների և ընդհանրապես պետական մարմինների հանրային կապերի ուղղությամբ որոշակի նորամուծություններ մտցնել, բարելավումներ կատարել, և սա այդ ռազմավարության տրամաբանության մեջ է մտնում։ Փորձեցինք համապատասխան լավագույն մասնագետներին բերել ՀՀ-ից, ովքեր բավականին մեծ փորձ ունեն, և իրենք իրենց հմտություններով կիսվեն և հիմնականում գործնական հմտությունները ներկայացնեն, թե ինչպես պետք է աշխատեն մամուլի աշխատակիցները կամ PR պատասխանատունները։ Հիմնական շեշտը դրվել է ներքին հասարակայնության հետ կապերի վրա, որի վրա ազդեցություն չի ունեն չճանաչվածության հանգամանքը, բայց կային նաև դասընթացներ, որոնք վերաբերում էին քարոշչությանը, քարոշչությանը, հակակարոշչությանը, ճգնաժամային ժամանակ, ճգնաժամային իրադարձություններում PR-ին, որտեղ արդեն չճանաչվածությունը իր էական դերակատարումը ունի, և հակակարոշչության ու քարոշչության մասնագետները ներկայացրել են ադրբեջանական թեզերը, դրանց դեմ ինչպես պետք է պայքարել, սակայն հիմնական շեշտը դրվել է ներքին հաղորդակցման հանրային կապերի տեխնոլոգիաների վրա։ Երևանի պետական համալսարանի սոցիոլոգիայի ֆակուլտետի հասարակայնության հետ կապերի մագիստրոսական ծրագրի ղեկավար Spring PR ընկերության համահիմնադիր Նվարդ Մելքոնյանն Արցախ կատարած առաջին այցի ժամանակ կատարեց փոքրիկ հետազոտություն, ինչը թույլ տվեց գնահատել կարիքը և ըստ այդմ որոշել այս դասընթացների ձևաչափն ու ծրագիրը։ Նրա խոսքով հիմնական շեշտը դրվել է պրակտիկ փորձի փոխանակման վրա, կոնկրետ իրավիճակների ներկայացում ու քննարկում, իրական փաստեր ու վիճակագրություն։ Արդյունքում ակնկալվում է պետական կառույց լրատվամիջոց հարաբերություններում մշակույթի նոր մակարդակ։ Շփումն անմիջական էր ու արդյունավետ, ապագայում համագործակցելու ցանկությունը երկուստեք ակնհայտ է, ինչն էլ ենթադրում է ծրագրի շարունակականություն։ Մենք շատ-շատ մեզ կարևոր առաքելության մաս ենք համարում, որովհետև երբ որ եղավ նախաձեռնությունը ԼՂՀ կառավարության կողմից անցկացնել այս մաստերկլաս դասախոսությունը հենց ոչ միայն լրագրողների համար, այլ նաև պետական գերատեսչությունների հասարակական կապերի մասնագետների տեղեկատվության գծով պատասխանատուների համար, մենք շատ ոգևորվեցինք, որովհետև իրոք կարիքը կա և իրոք մենք ինքներս անցել ենք այդ փուլերը կայացման և դեռևս կայանում ենք, հա, ու շատ կարևոր է, որ կարող են կիսվել այն փորձով, որը ունենք, և ամենակարևորը, որ ես կուզեմ առանձնացնել, տրամադրենք կիրառական գործիքներ, պրակտիկ, որոնք մշակվել են մեր կողմից և որոնք որ չկան ոչ մի դասագրքերում, բայց հենց տեղական փորձի հիման վրա են մշակվել, տրամադրենք, որպեսզի արդեն ավելի հեշտացնենք իրենց աշխատանքը և արդեն տեսնենք կիրառման արդյունքները, հուսով եմ, շատ մոտ ապագայում։ Շատ զարգացել է լրագրության, ժուրնալիստիկան որպես ինստիտուտ, և դա ևս PR կազմակերպությունների և PR մասնագետների շնորհքն է և իրենց վաստակն է, կարելի ասել, որովհետև այն ժամանակ, երբ որ չկար PR ինստիտուտը, ժուրնալիստիկան էլ էր կաղում, որովհետև այդ համագործակցությունը չկար, տեղեկատվական թափանցիկությունը չկար, կազմակերպության կողմից հասարակայնության հետ կապեր չէին վարվում և որոշակի խնդիրներ էին առաջանում, ու դա բոլոր ոլորտներ մեր, թե պետական, թե հասարակական, թե կոմերցիոն, այսինքն իսկ այսօր բավականին աճել է։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին այս դասընթացների համար, որովհետև իրականում դրա կարիքը զգացվում էր հենց ընդհանուր աշխատանքի ընթացքում։
ընթացքում։ Սա շատ մեծ դաս էր, որպես լինելով մասնագիտությամբ լրագրող, ես ինձ համար շատ մեծ փորձ էր հետագայում կիրառելու համար։ Բավականի ակտիվ էր հարցադրումներով ընկերական հարաբերություններ տիրում, մտնոլորտն էլ շատ մեծ նշանակություն ունի տվյալ ինֆորմացիան մարսելու, ընկալելու համար։ Ասեմ նաև, որ նաև Արցախը ուներ դրա կարիքը և կցանկանամ, որպեսզի դա լինի նաև շարունակական, մենք հետագայում ևս սոցիալական ցանցերի միջոցով, մեր անձնական արդեն ծանոթ ենք կապերի միջոցով, կարող ենք մեր հարցերը ուղղել և այսպես ասած զինված նոր թարմ գիտելիքներով արդեն ամեն մեկս մեր գերատեսչությունում մեր նորամուծությունները կանենք։ Այս ծրագրով հավանական է տրվում է PR-ի որպես պրոֆեսիոնալ գործունեության ոլորտի մուտքը Արցախ, ոլորտ, որ թեպետ բավական նոր է նաև Հայաստանի Հանրապետությունում, այդուհանդերձ հաստրել է վերջին 10 տարիների ընթացքում հաստատվել որպես գործունեություն և կրթության բնագավառ։ Կազմակերպության հետ կապված կարող եմ ասել, որ 2010 թվականին է հիմնադրվել Spring PR ընկերությունը և հիմնադիրները կազմակերպության տարբեր ոլորտներում առաջատար մասնագետներ են, թե կոմերցիոն ոլորտում աշխատելու փորձ ունեցող մասնագետներ, թե պետական կառավարման համակարգում, թե նաև ադմինիստրատիվ որոշակի ֆունկցիաներ իրականացնող, այսինքն մենեջմենթի և մարքեթինգի ոլորտից եկած մասնագետներ, և երբ որ հիմնադրում էինք կազմակերպությունը, Հայաստանում չկար զուտ PR ֆունկցիաներ իրականացնող ընկերություն, և անհրաժեշտությունը եկել էր նրանից, որ մենք հիմնադիրներս աշխատելով շատ տարբեր խոշոր կազմակերպություններում անընդհատ կարիքը զգում էինք մի կազմակերպության, որը կարող էր օգնել մեզ մեր առօրյա աշխատանքներում, և ֆունկցիան, որը դրվեց, կազմակերպության առաքելության հիմքում, այն էր, որ զարգացներ Հայաստանում PR-ը որպես մասնագիտություն, որպես գործունեություն, և օգնել Հայաստանի Հանրապետությանը և այն ոլորտներին, որտեղ որ մենք հիմա արդեն ներգրաված ենք, ավելի բաց, ավելի ճիշտ և ճշգրիտ հասարակայնության հետ կապեր ապահովել, այսինքն հենց այդ ֆունկցիան ներդնել, որովհետև այն ժամանակ, երբ որ մենք հիմնադրվում էինք 2010 թվականին, չկար PR-ը որպես կազմակերպության ստրուկտուրա, և պետական կառույցներում նոր-նոր առանձնացվում էր մամուլի խոսնակ և հասարակայնության հետ կապեր բաժանմունքները։ Այդպես, իսկ ինչ վերաբերվում է արդեն կրթական ոլորտում, մեր գործունեությանը, իհարկե շատ կարևոր է ինչ տեսանկյունից, որովհետև PR-ը դա կիրառական գործունեություն է, գիտություն է, և իհարկե տեսական գիտելիքները շատ-շատ կարևոր են, և մենք ունենք հրաշալի տեսաբաններ, որոնք որ դասավանդում են, բայց մենք նախաձեռնեցինք նաև մագիստրոսական ծրագրերի ներմուծում, եթե Երևանի պետական համալսարանում այսօր գործում է PR-ի մագիստրոսական ծրագիր, թե Բրյուսովի անվան լեզվահասարակական գիտական համալսարանում, թե Սլավոնական համալսարանում, այսինքն այն կարևոր բուհերը, որոնք որ ունեն ուսանողության մոտ բավականին մեծ կշիռ, իրենք ունեն արդեն այսօր մագիստրոսական ծրագրեր, և բակալավրիատում իհարկե դասավանդվում է առարկան։ PR տեխնոլոգիաների կիրառումը ենթադրում է տարածքային առանձնահատկությունների ուսումնասիրում, այդ առումով ընթացի կազմակերպիչները հաշվի են առել նաև Արցախի չճանաչված երկրի կարգավիճակը։ Դա փաստում է այն փաստը, որ մենք հրավիրել էինք նաև դասընթացին, մի ամբողջ բլոկ ունեինք տեղեկատվական անվտանգություն, տեղեկատվական պատերազմներ այդ բլոկով, որտեղ Անժելա Էլիբեկովան և Ադիբեկյանը ներկայացեցին, այսինքն այդ տեսանկյունից ինքը բավականին հագեցած էր։ Ինչ վերաբերում է PR մասին, իհարկե կան որոշակի սահմանափակումներ, բայց մեր կոչը հետևյալն է, որ հատկապես երբ որ դու ներքին հասարակայնության համար ես աշխատում և քո հասարակության համար ես աշխատում, դու պետք է անընդհատ ստեղծագործ լինես, նույնիսկ եթե պրոտոկոլային որոշակի սահմանափակումներ ունես, թեկուզ իրադարձություն ստեղծելու կամ որոշակի միջոցառում իրականացնելու տեսանկյունից պետք է այդ ամեն ինչը կիրառել, որպեսզի հասարակությունը տեսնի անընդհատ փոփոխություններ, և ինչը ամենակարևորն է այս դասընթացի արդյունքում, հուսով եմ, որ ավելի բաց, թափանցիկ կաշխատեն, որովհետև ոչ թե շատ դեպքում պետական կարգով, ոչ թե չի ուզում այդպես աշխատի, ուղղակի ելնելով որոշակի սահմանափակումներից, իրեն չի կարողանում դա թույլ տալ կամ չի պատկերացնում, և վստահ եմ, որ սրանից հետո շատ ուրիշ հետաքրքիր բաներ իրականանալու, ու ամենակարևորը, որ մեր
практик гортунеутун цели ельнелов мен карогатан кинстуме да хаснел ев шат хета киркири арзаган кер вор петакан каруйц мишт пет ке хама гортак ци болож асисат гортох шахагргир когмери хет воров хетев инкне аспе сасат карка ворог мармина пати ефор мюс когмери нергарун нун бизнесин хасракакан казма кер путунерин хасракакан ворошаки хамберин анхат нерин ебан мишт эд тепкум дуавели мец окнутуне сунум тикун кесун ենում եւ հասարակայնության հետ կապերը լինում է ընդգրկուն եւ լինում է երկողմանի սիմետրիկ։ Եվրոպական ու ամերիկյան հասարակություններում PR տեխնոլոգիաների կիրառման հարուստ ավանդույթներ են ձևավորվել ավելի քան 100 տարիների ընթացքում։ Մասնագետների հավաստմամբ այս ոլորտում մեր փորձն ու մասնագետների պատրաստվածությունը հարգանքի է արժանին։ Իհարկե ավանդույթները մեծ են արևմուտքում եւ դպրոցնել PR-ի, այսպես ասած, ինքը արդեն կարելի է հաշվել կայացել է, բայց ես կարող եմ փաստել, որ միանշանակ մրցունակ է Հայաստանի Հանրապետությունում եւ այստեղ գործող PR մասնագետը, ինչու, որովհետև եթե տարիներ առաջ թե պետական կառույցները, թե քաղաքական գործիչները, թե կոմերցիոն կազմակերպությունները, նույնիսկ հասարակական կամ միջազգային կառույցները վստահում են իրենց PR հաղորդակցությունները միայն արտասահմանից ժամանած էքսպերտներին եւ շատ ավելի մեծ էր հոսքը իրենց այստեղ խորհրդատվության տեսանկյունից եւ այլն, այսօր կարող եմ ասել, որ ամենակարևոր պետական նույնիսկ մասշտաբի եւ պետության իմիջի հետ կապված կարևորագույն պրոյեկտները ոչ բոլորը, որովհետեւ կան թիմեր արդեն, որոնք աշխատում են, այսինքն կառույցներն էլ ունեն իրենց թիմերը, բայց վստահվում են այստեղի մասնագետներին։ Թյուրհեյն կարծիքը, որ հայկական մենթալիտետը կարող է խոչընդոտող հանգամանք հանդիսանալ PR ոլորտի զարգացման համար։ Ընթակառակը Հայը իր բնույթով շատ հաղորդակցվող, կոմունիկաբիլնի, հա, այսպես ասեմ, հաղորդակցվող ազգ է։ Եվ շատ դեպքերում, երբ որ տեղեկատվական առիթներ է ստացում, իսկ PR-ն ինչ է դա, տեղեկատվական շարք է եւ տեղեկատվության ապահովում է հենց հասարակայնության հետ կապեր է, հա, կապ է։ Եվ այդ տեսանկյունից այդ հաղորդակցվող լինելու պարագան շատ օգնում է, թե այն տեսանկյունից, որ մենք ունենում ենք լավ PR մասնագետներ, որոնք շփվող են եւ դա շատ կարեւոր է մասնագիտության տեսանկյունից, եւ թե այն տեսանկյունից, թե հասարակությունը ինչպես են կանում տեղեկատվություն, շատ դեպքերում, եթե այլ հասարակություն դու պետքա շատ-շատ աշխատեիր, որպեսզի տեղեկատվությունը տարածվի, այստեղ կայծակնային արագությամբ է ուղակի տեղափոխվում եւ բանը, որտեվ հասարակությունը հետաքրքրվող է, շփվող է եւ այդ տեսանկյունից միայն օգնում է մեր մենտալիտետը։ Իհարկե միշտ պետք է հաշվի առնել առանձնահատկությունները հասարակության, պատմություն, մշակույթ, նորմեր եւ արժեքներ, որոնք կան այդ հասարակությունում, որովհետեւ մի բան է, որը կիրառելի է Ամերիկայում կամ Ռուսաստանում, կարող է բացարձակապես կիրառելի չլինի Հայաստանում։ Մեր հասարակությունում PR-ի կարիք ունի։ Բոլորտի մասնագետների կողմից հաճախ օգտագործվող այս արտահայտությունը, կարծում եմ, շուտով արդիական չի լինի։